ԿԳՄՍ նախարարության մեր կառավարության հունիսի 9-ին թիվ 20N հրամանն է 22 թվականի, որը դիցուք ասում է ինչպես պետք է հանրակրթական ուսումնական հաստատություններում ստեղծվեն դասագրքերը եւ ուսումնաօժանդակ գրականությունը։ Պետք է նշել, որ 23 թվականին ինքը փոփոխվել է եւ վերջինը 25 թվականին կարող մի խոսքով այս հրամանը երկու անգամ փոփոխվել է, բայց փոխանակ գնա լավարկում այս խնդրին մենք հանդիպում ենք ել ավելի վատթարացմանը։ Մասնավորապես պետք է նշեմ հետեւյալ խնդիրը այս հրամանի ներքո, դա հեղինակային իրավունքներն են եւ մենաշնորհի խնդիրներին տրամաբանությամբ ստեղծված դասագրքերի նկատմամբ գույքային իրավունքները փոխանցվում էր պետությանը։ Խնդրեն դասագիրքը ստեղծողը հետագայում կորցնում էր վերահսկողությունը եւ հաջորդը դա խնդրահարույց կետն է, բաց կարգը սահմանում է շատ սեղմ ժամկետներ դասագրքերի ստեղծման եւ փորձագնության համար։